Baraki, Sireli, Kodosh. Bom Baraki, Sireli, Kodosh. Inch peses? Shat lav, du? Yes, elem shat lav. Verchin ankam. Yerp es aispes logarani mej jur letsrel yev mtel nra mej. Տեսնես հիմա ինչ հարց է քո լամպերում պտտվում։ Դե ասա է, բայց գիտես ինչպես, ոչ թե սովորականի պես, այլ այնպես, որ այդ մտնես լոգարանի մեջ և ջուր այդեղից դուրս գա ու թափվի։ Հոդոր, հիմա ինչ ես ուզում ինձանից։ Ես, ուղակուզ մեն մանամ, երբ ես այդպեսի մի փորձ արել, որ այսպես լոգարանը ծայրից ծայր ջուր լցնես, մտնես մեջ ու տեսնես, թե ինչքան ջուր է թափվում լոգարանի մեջ։ Հոդոր, եթե հոդորը գալիս է գոդոյին, ասում է ողջույն, ոնց ես, ու սկսում է մի անգամից հարց տալ, դա նշանակում է, որ նրա լամպերում այնպիսի մի հարց է պտտվում, որ գոդոն պետք է մի երկու ժամ մտածի։ Դե չէ, երկու ժամ մտածելու կարիք չկա, պարզապես պետք է ասես, երբ ես լոգարանի մեջ այդքան ծայրից ծայր ջուր լցնել, մտել մեջ ու ջուրը թափվել է։ Ենթադրենք այսօր։ Ենթադրենք այսօր։ Եվ այսօր դու նկատեցի, թե ինչու այդպես եղավ։ Որովհետև ես մտել էի ջրի մեջ ու ջուրը պարզե պետք է թափվեր։ Հա, բայց ինչու է թափվում ջուրը։ Որովհետև այդ տարայի մեջ ևս մեկ մարմին է մտնում, պիտի ջուրը թափվի, որ այնտեղ տեղ ազատվի ինձ համար։ Էվրիկա, կասես Արքիմեդը։ Ահա, ինչ, ահա, հենց այդպես էլ ասել է Արքիմեդը, երբ մտել է լոգարանի մեջ և այնտեղից ջուրը թափվել է։ Արքիմեդն ով է։ Դե, մի ծեր պապիկ է, ով ապրել է մեզանից մի քանի հազար տարի առաջ, երևի կամ հին Հունաստանում է եղել, կամ հին Հռոմում է եղել, կամ մի ուրիշ հին երկրում է եղել, չգիտեմ, բայց նա այդպես է գոռացել, երբ մտել է լոգարանի մեջ, ինչ ես կարծում, ինչու են այդպես բրխավել։ Դա այն ծերուկը չէր, որ ինչ-որ թագի պատմություն էր, ոսկի էր, չգիտեմ ինչ էր։ Հա, ոնց որ թե նայել։ Կարծես նա, գիտես ինձ ինչ է տվում, ինչու է նա գոռացել Էվրիկա։ Ինչու։ Ինչ թվում է ջուրը տաք է եղել նա, Էվրիկա, այսպես վարվել է և դուրս է թռել։ Ինչ կասես։ Էվրիկա, ինչ է նշանակում։ Չգիտեմ, ես էլ էի ուզում հասկանալ, իսկ դու գիտես Էվրիկա ինչ է նշանակում, գոդո։ Ինչ թվում է տաք ջուր է նշանակում, երբ եկա, երևի այդպես է ուզեցել ասել, բայց գոռացել է Էվրիկա։ Ինչ ես կարծում։ Ձերուկ է էլ ինչ ասես կարող էր գորգորալ։ Դե հա, գուցե չգիտեմ, կամ Էվրիկա էլ ինչ կարող էր, գուցե շատ սառն է եղել ջուրը և նա գոռացել է, այ ես եկա, կամ ուզեցել է այդպես գոռալ, ստացվել է Էվրիկա։ Հո-հո-հո-հո։ Ինչ ես ծմեր պապիկի պես ծիծաղում, հո-հո-հո-հո։ Ես ուզում եմ հասկանա, թե Էվրիկա ինչ է նշանակում այդ ես բան։ Գոտո, գիտես ինչ է նշանակում, այո թե ոչ։ Ոչ։ Դե ուրեմն մենք գնացինք հյուրին դիմավորելու։ Էվրիկա։ Եվ այսպես մենք վերադառնում ենք, մեր հյուրն արդեն այստեղ է, և մեր հյուրն է Նարեն, ողջույն Նարեն։ Ողջույն։ Ողջույն սիրելի Նարեն, ինչպես ես։ Լավ, իսկ դուք։ Օհ, մենք էլ ենք լավ, շնորհակալություն Նարեն։ Նարեն, խնդրում եմ ասես, ինչպես է սկսվել այսօր քո օրը։ Լավ։ Ինչ ես արել առավոտից մինչև հիմա։ Գնացել եմ դպրոց։ Իսկ հաճույքով ես գնում դպրոց Նարեն։ Այո։ Ինչ կա չկա ձեր դպրոցում։ Այսինքն ինչ լավ բան կա, որ դու հաճույքով առավոտյան բազում ես դպրոց։ Իմ ընկերները։ Օ, այդպես էլ գիտեի, ընկերներն այդպիսի բան են։ Այո, այո, շատ ընկերներ ունես Նարե։ Այո։ Նարե, իսկ ինչ է ընկերությունը քեզ համար։ Որ ընկերները միմյանց օգնում են։ Լավ, Նարե, իմ լամպերում այսպիսի մի հարց առաջացել, արդյոք ընկերները միայն օգնելու համար են։ Գուցե նրանք խանգարումել են մեկ-մեկ։ Այո, նա եթե դու ուզում ես մի վատ բան անես, նրանք կարող են չէ քեզ խանգարել ու դա չթողնել։
Այո։ Ահա, տեսնում ես, երբեմն խանգարելու համար էլ է լինում։ Դա, Հոդոր, մինչև առաջ անցնելը, առաջարկում եմ Նարեն մի քիչ պատմի իր մասին, որ մենք էլ նրան լավ ճանաչենք, հետո մենք կշարունակենք մեր հարցերը տալ։ Խնդրեմ, Նարե, պատմի իր մասին։ Ես գնում եմ Փարի։ Արդեն մի տարի զբաղվել եմ նկարչությամբ, դաշնամուր եմ գնացել, գիտարի ու անգլերեն եմ գնում։ Սիրում ես նկարել, իսկ նկարչական խմբակ գնում ես։ Ոչ։ Ոչ, այսինքն ինքնուրույն ես այդ նկարները նկարել։ Դրանք չէ։ Բա ով է քեզ օգնել։ Իմ դասատուն։ Այսինքն դու դպրոցի ուսուցչուհին եք ես օգնել։ Ոչ։ Բա ես գնացել եմ խմբակի, այդտեղ օգնել են։ Պարզ է։ Լավ, Նարե, իսկ ինչու որոշեցիր գիթար նվագել սովորել։ Իմ եղբայրը նվագում էր եւ ես էլ որոշեցի։ Ահա, այսինքն կարողանում ես ամբողջությամբ գեղեցիկ նվագել։ Ոչ, ես մի քանի օր եմ գնացել ընդամենը։ Հա, ափսոս։ Նարե, իսկ ինչ երազանքներ ունես դու։ Որ ես ուզում եմ դառնամ պարուհի։ Վերջ։ Եվ ինչ ես անում այդ ուղությամբ։ Քայլեր ձեռնարկել ես։ Գնում ես Փարի։ Այո։ Լավ, իսկ ինչ բարեր ես սովորել մինչև հիմա։ Տարբեր։ Կպատմես ինչ բարեր են։ Անունները։ Ջազ, ցար, գալիս ես։ Նարե, բա ինչու որոշեցիր պարուհի դառնալ։ Ինչ պատահեց։ Ինձ շատ դուր եկավ Փարը։ Նարե, իսկ գրքեր կարդում ես։ Այո։ Ինչ գրքեր ես սիրում կարդալ։ Հեքիաթներ, ֆիլմի գրքեր։ Սիրած հեքիաթը ո՞րն է, Նարե։ Հարի Փոթերը։ Հարի Փոթերի սիրահար է մեզ մոտ գոդո։ Բոլոր գրքերը կարդացել ես։ Ոչ։ Բա որոնք ես կարդացել։ Առաջին մասն եմ կարդում։ Միայն առաջինը։ Նոր ես սկսել կարդալ։ Այո։ Դեռ մնացած արջևում է Հոդոր։ Այո, այո, դեռ ինքան հետաքրքիր բաներ են լինելու Հարի Փոթերի հետ։ Նարե, իսկ բացի Հարի Փոթերից, այլ ինչ հետաքրքիր գրքեր ես կարդացել։ Գիտես ինչ եմ հարցնում։ Երբեմն մեր հյուրերը այնպիսի սիրուն գրքեր են ասում, որ ես չեմ կարդացել, այդպես իմանում եմ, գնում եմ ու ես էլ եմ կարդում։ Դե արի տեսնենք, ինչ լավ-լավ գրքեր ես կարդացել։ Քաչ Նազարը, Անահիտը։ Այսինքն, լավ, ժողովրդական, հայկական հեքիաթներ ես սիրում կարդալ։ Ես առաջարկում եմ մի փոքրիկ երաժշտական դադար տանք, հետո կվերադառնանք, կշարունակենք մեր ֆերույցը Նարեի հետ։ Շատ բարի, գնացինք։ Վերադառնում ենք և շարունակում ենք մեր ֆերույցը։ Նարե, իսկ դպրոցում ընկերուհիների հետ ինչով եք սիրում զբաղվել, ինչ եք անում, ասենք դասամիջոցներին։ Դասամիջոցներին մենք տարբեր խաղեր ենք խաղում։ Օրինակ ինչ խաղեր։ Բռնոցի։ Չինգաչունգ։ Հինգ րոպեյով մի քանի խաղ հազիվ հասցնեն խաղալ։ Դեպի ճիշտ ասում Նարե, ճիշտ է ասում Գոդոն։ Նարե, իսկ կա այնպիսի մի բան, որ կուզենայի փոխել ձեր դպրոցում։ Պատկերացրու դու դրա հնարավորությունն ունես։ Ինչ կփոխեիք ձեր դպրոցում։ Չգիտեմ։ Բարի միասին մտածենք, հա։ Գուցե չես փոխում, այլ կուզենայիր ավելացնել։ Ավելացնել, ահա։ Կա նման մի բան։ Ոչ։ Լավ։ Նարե, արի մի քիչ է խոսենք Սանտայից։ Հավատում ես Սանտային։ Ոչ։ Ոչ։ Իսկ Ձմեր Պապիկին։ Մի քիչ։ Մի քիչ։ Դե նույն բանն են էլի համարյա Սանտան ու Ձմեր Պապը, նույն բանն են համարյա թե։ Լավ, իսկ նրանից նվերներ ուզելու ես։ Այո։ Այո, իսկ ուզեիր ինքդ լինեիր Ձմեր Պապը կամ Սանտա Կլաուսը։ Ոչ։ Ինչո՞ւ։ Դժվար գործ է, Հոդոր։ Օրինակ դու կուզենայիր լինեիր Սանտան եւ ոչ թե Հոդորը։ Իհարկե կուզենայի։ Իսկապես։ Ահա։ Իսկ իմ մասին մտածել ես, ես ում հետ էի ամբողջ օրը վիճելու, խաղալու։ Իմ հետ։
Սանտայի հետ կվիճեր ամբողջ օրը։ Ես ընդամենը մի օրով եմ զբաղված լինում տարվա մեջ, դեկտեմբեր 31-ի լույս 1-ի գիշերը։ Մնացած ամբողջ 364 օրը կարող ենք իրար հետ վիճել։ Լավ, տեսնում ես ինչքան լավ բան է Սանտան, հետո գիտես նարե, օրինակ եթե դու Սանտան լինեիր, ինչ նվեր ուզենայիր, ինքդ կարող էիր քեզ նվիրել, պատկերացնում ես, այսպես դուռը թակում ես, ասում ես, «Այ, ողջույն նարե, ինտերես կասես, հա, ողջույն Սանտա, ինչպես ես նարե, ասում ես, լավ եմ Սանտա, ինչ նվեր ես ուզում նարե, դե ուզում եմ ասենք, չգիտեմ, ինչ ուզենք, ինչ կուզեիք դու Սանտայից»։ Նարե, ինչ նվեր կուզեիր Սանտայից։ Չգիտեմ։ Չգիտես։ Լավ, ասում եմ չգիտեմ, ասում ոչինչ որ չգիտես։ Ես քեզ կտամ այս պարկը, դրա մեջ ինչ ուզես կլինի, այդ պահին ինչ մտածես, դա էլ կլինի մեր այդ նվերը։ Երևի թե այսքանը կլիներ քո Սանտայի զրույցը։ Լավ, ինչ է վիցը, նարե, դու լսել ես այսպիսի մի բառ, Էվրիկա։ Այո։ Ինչ է դա նշանակում։ Միտք։ Միտք։ Այո։ Այդ ինչու է, հետով է, ես գիտեմ, որ Արքիմեդն է գոռացել Էվրիկա, բայց ինչու է հետ գոռացել միտք։ Չգիտեմ։ Չգիտես։ Այ, մենք էլ չգիտենք, նարե։ Ոչինչ, չենք տխրում, նարե։ Մենք ունենք մի ֆելացի բարեկամ, մեր 5 մատի սպեսմեն։ Նա հիմա մեզ ամեն ինչ կբացատրի, քեզ էլ, ինձ էլ, Գոդոին էլ։ 5 մատի սպես, իմ ֆելացի բարեկամ, խնդրում եմ մեզ ասես, թե ինչ է նշանակում Էվրիկա և այդ ինչ պատմություն է դրա հետ կապված։ Էվրիկա, այս արտահայտությունը շատերդ եք լսել, բայց երևի կչերդ գիտեք, թե որտեղից է այն հայտնվել։ Ահա այսպես, ձեզ այսօր հեքիաթ եմ պատմելու։ Ավելի ճիշտ իրականություն է, բայց հեքիաթի տեղ կանցնի։ Ուրեմն, վաղուց, շատ վաղուց, մեր թվարկությունից առաջ 3-րդ տարում Սիցիլիա կղզու Սիրակուզա նավահանգստային քաղաքում ապրում էր մաթեմատիկոս, գիտնական Արքիմեդը։ Նրա մասին շատ քիչ են գրել, դրա համար քիչ բան գիտենք իր մասին, բայց մեզ հասել են նրա աշխատությունները։ Մի անգամ թագավոր Հիերոն երկրորդին թագ են նվիրում։ Նա կասկածում է, որ այն ամբողջությամբ ոսկուց է և հրամայում է Արքիմեդին առանց թագը հալեցնելու հասկանալ, արծաթ կախառնված, թե ոչ։ Արքիմեդը երկար մտածում է այդ հարցի շուրջ և մի անգամ լողանալիս, երբ նստեց ջրի մեջ, վաննայի մեջ ջրի մակարդակը բարձրացավ և նա մի կարևոր բան հասկացավ, որքան մարմինը զանգված ունի, ջրի մակարդակը այդքան էլ բարձրանում է տարայի մեջ։ Եվ մտքում հաշվարկեց, թե ինչպես կարելի է թագը ընկղմել ջրի մեջ ու այդպես հաշվել դրա ծավալը։ Իսկ երբ հաշվի ծավալը, կկարողանա համեմատել այդ տվյալը և հասկանալ, արդյոք թագը մաքուր ոսկուց է, թե արծաթ կախառնված։ Նա այնքան ոգևորվեց այս մտքից, որ ասում են լոգանքից դուրս թռավ և Էվրիկա գոռալով մերկ սկսեց վազել Սիրակուզի փողոցներով։ Էվրիկա թարգմանաբար նշանակում է «ես գտա»։ Ահա այսպիսի հետաքրքիր պատմություն Արքիմեդի մասնակցությամբ։ Իդեպ, այն թագը մաքուր ոսկուց չէր։ Պարզվեց, որ արծաթ կար խառնված։ Կեցի Արքիմեդը։ Շնորհակալություն, 5 մատի սպեսին, ահա, հասկացար թե ինչու է գոռացել Էվրիկա, ոչ թե ես ընկա, այլ ես եպ եկա, այլ ընդամենը եղել է, ահա, այսպեսի մի բան։ Լավ, շնորհակալություն, 5 մատի սպեսին եւս մեկ անգամ, նարե, հիմա արի միասին մի քիչ երևակայենք։ Տես, մենք քեզ այսպեսի հարցեր կտանք, եթե սա այսպես լիներ, ինչ կանեիր, եթե այնպես լիներ, ինչ կանեիր, հա, փորձենք միասին մի քիչ երևակայենք։ Պատրաստ ես? Այո։ Լավ, նարե, եթե պատկերացրու ոսկե ձկնիկ ես բռնել և նա ասում էր, նարե, ես կկատարեմ քո 3 ցանկությունները, որոնք կլինեին դրանք։ Որ խաղաղություն լինի, երեխաները ուրախ լինեն, և ինչ ուզեն ունենան։ Իսկ ես համար ինչ կուզենայիր։ Ոչինչ։
Ah, du ամեն ինչ ունես? Այո. Օ, Երանիկ ես. Նարե, իսկ եթե մեկ օրով անտեսանելի դառնաս, այսինքն ոչ ոք քեզ չի տեսնում, բայց դու բոլորին տեսնում ես, ի՞նչ կանես. Կգնայ մանկապարտեզ. Եվ ի՞նչ կանեի մանկապարտեզում, Նարե. Չգիտեմ. Բայց ինչ մանկապարտեզ եւ ոչ ասենք դպրոց. Որտեւ ես մի մանկապարտեզը կարոտել եմ։ Կարոտել էի մանկապարտեզ։ Իսկ դու քո դայակներին հիշում ես? Այո։ Դե ուրեմն նրանց շուտ այցելի, որովհետեւ ոնց հասկացա դու նրանց իսկապես կարոտում ես։ Եվ կարիք էլ չկա սпасելու անտեսանելի լինելուն, բա։ Լավ, Նարե, պատկերացրու դու ծաղիկ ես ծնվել։ Ինչ ծաղիկ կլինեիր դու։ Վարդ։ Ինչու՞, Նարե։ Ես շատ եմ սիրում վարդ։ Այո, գեղեցիկ բույր ունի վարդը։ Իսկ եթե դու թռչուն լինեիր, ինչ թռչուն կլինեիր։ Սոխակ։ Սոխակ, սիրում ես երգել։ Այո։ Օ, հրաշալի է։ Իսկ եթե կենթանի լինեիր, Ենթադրում եմ նա բնավորությամբ հավատարիմ է։ Նարե, եթե դու հնարավորություն ունենայիր աշխարհի ցանկացած մի կենդանու պահելու, ասենք, արի այսպես ասեմ, որ պատկերացնես, հա, ասենք կարող ես առյուծ էլ պահել, փիղ էլ պահել, կոկորդիլոս էլ պահել, հա, ի՞նչ կենդանի կպահեի։ Փոքրիկ աղվես։ Ոյ։ Իդեպ նարեն ճիշտ է նշում, որ աղվեսը փոքրիկ է։ Այդ չգիտեմ ինչու հեքիաթներում կամ մուլտֆիլմերում աղվեսին այնքան մեծ են ներկայացնում, համարյա համարյա գայլի հասակին են ալինում, բայց իրականում աղվեսները շատ փոքրիկ, փամփլիկ իհարկե բարի կենդանիներ են։ Այո, շատ բարի խորամանկ կենդանիներ են գոտո։ Նայ, դե, այդպես էլ ասում, ես չգիտեմ, ոչ մի աղվեսի հետ ընկերություն չեմ արել։ Լավ, Նարե, շնորհակալություն, հիմա առաջարկում եմ գնանք խաղանք շրջված բառեր։ Նարե, խաղում ենք շրջված բառեր։ Տես, քո կողքին դրված է տուփ, տուփի մեջ կա 3 թուղթ, թղթերի վրա գրված են բառերը։ Դու հերթով կվերցնես այդ թղթերը, կկարդաս բառը, բայց մեզ չասես, թե ինչ բառ է այնտեղ գրված։ Հետո ես կամ Գոդոն քեզ հարց կտանք, եւ դու այդ հարցին պատասխանելիս պետք է անպայման օգտագործես թղթի վրա գրված բառը։ Ես ու Գոդոն էլ կգուշակենք, թե ինչ բառ է գրված։ Միայն որ վերցնես թուղթը, հետո տուփի մեջ չդնես, կդնես կողքը, որ անընդհատ նույն բառը չգա։ Պարզ է կանոնները։ Այո։ Դե, խնդրեմ, Նարե, վերցրու առաջին թուղթը։ Եվ շատ սոված ես լինում, ի՞նչ ես անում, Նարե։ Գնում եմ նստում եմ աթոռին և մայրիկից հասած եմ ուզում։ Աթոռն է։ Այո։ Ահա։ Արի աստղերի հարցին առադառնանք։ Երբ նայում ես աստղերին, օրինակ դու Հոդոր, աթոռը ո՞նց կտեղավորեիր այնտեղ։ Ես այսպես կասեի։ Երբ նայում եմ աստղերին, մտածում եմ, որ այն գեղեցիկ աթոռ լինել, նստեի այս աստղերից մեկի վրա եւ այսպես նրա հետ թռչեի ողջ եզերքով։ Հա, ես մի անգամից կգուշակեի։ Որն է։ Աթոռը։ Այս գուցե եզերքն է։ Հոդոր, լավ, Նարե։ Ինչ որ է, Նարե, վերցրու երկրորդ բառը։ Կարդացի։ Նարե, հիմա ուշադիր լսիր հարցը։ Երբ գնում ես քնելու, ի՞նչ ես անում մինչև քնելը։ Ես մի փոքրիկ քար ունեմ, միացնում եմ դա եւ նա լույս ավարում։ Օ, լույսն է։ Ոչ։ Քար։ Այո։ Նարե, խնդրում եմ վերցնես երրորդ բառը։ Նարե, երբ առավոտյան արթնանում ես, ի՞նչ ես անում առաջին բանը։
Մարզանք եմ անում եւ կլղկոնց եմ տալի։ Ուխ, մի անգամից գուշակում եմ կլղկոնցին է։ Այո։ Շնորհակալություն արե, մեր շրջված բարերն այսքանն է, մենք էլ գնում ենք դիտելու զրտուպը։ Դառնում ենք եւ արի մի փոքր էլ խոսենք քո նկարների մասին։ Կպատմես թե ինչ նկարներ ես բերել քեզ հետ։ Ինչ ես նկարել, արի այստեղից սկսենք։ Այստեղ ծովա եւ այստեղ արևի լույս, արևի լույսն անգնում։ Իսկ ինչ է այդ նկարի վերնագիրը։ Վերնագիր չունի։ Դա, էլ ինչ ես նկարել, էլ ինչ նկարներ կա։ Այստեղ շորերը նկարած եւ մարդ։ Ահա, սիրում ես մոդելավորել։ Այո։ Իսկ փորձել ես քո նկարած շորերը կարել։ Ոչ։ Ոչ, լավ։ Նարե, երբ նկարում ես, ինչ ես կարծում, գույներն ու զգացմունքները ինչով են իրար հետ կապված։ Կարողանում ես օրինակ ինչ որ զգացմունք, չգիտեմ, ուրախություն կամ տխրություն, ինչ որ գույնով դու դա նկարել ու ցույց տալ տվյալ զգացմունքը։ Արի այսպես, ավելի զուգաբաներ ասացի։ Այո, բարդ ասացի, գոտո, ոչինչ, ես հիմա կփարձեցնեմ։ Ահա, նարե, պատկերացրու, որ զգացմունքները գույներ ունեն։ Այն պատկերացրու, ուզում ես ուրախություն նկարել, հա, եւ պետք է ինչ որ գույնով նկարես։ Ինչ գույնով կնկարես ուրախությունը։ Վարդագույն, դեղին, մանուշակագույն։ Ահա, ես ինչ պարզ ասացի, հոդոր։ Չէ, դեքան ես էլ մի քիչ խոճուճ ասացի, նարեն պարզապես շուտ գլխի ընկավ, թե բախտս բերեց։ Լավ, նարե, իսկ եթե ուզում ես նկարես, ասենք, տխրությունը ինչ գույնով կնկարես։ Սև շականակագույն, կանաչ, մուգ։ Լավ, իսկ բարկությունը, նարե։ Կարմիր։ Ահա։ Նարե, հիմա արի, ինչպես ասում են, ինչպես եկանք, այնպես էլ հետ գնանք։
Տես, արի հիմա հասկանանք, թե ինչու հենց այդ գույներով կնկարես, արի բարկությունից սկսենք։ Ինչու բարկությունը կարմիր գույն կունենա քո նկարներում։ Որովհետև որ մարդը ջղայնանում է, կարմրում է մի քիչ։ Լավ, հիմա տխրություններ, չէ՞, սրանից առաջ։ Ահա, իսկ տխրությունը ինչու հենց այդ գույներով կնկարեի։ Որտեվ դրանք մռայլ են։ Մռայլ գույներ են։ Բա ուրախությունը։ Որովհետև դրանք բաց գույներ են։ Ահա, տեսպես կերպ։ Լավ է, իսկ վախը ինչ գույնով կնկարեի։ Կարող ես չնկարել, գիտես։ Դա, նարե, իսկ հիմա պատկերացրու, որ այդ զգացմունքները ապրում են քո մարմնի տարբեր հատվածներում, ձեռքերում, ոտքերում, աչքերում, որտեղ որ ուզում ես։ Արի հասկանանք, որտեղ է ապրում քո մարմնում զգացմունքը, ուրախությունը։ Երբ ուրախանում ես, ի՞նչ ես անում, նարե։ Շփտում եմ։ Կարող ենք ասել, որ քո բերանում է ապրում ուրախությունը։ Այո։ Ահա, իսկ քո տխրությունը որտեղ է ապրում։ Աչքերում։ Ինչու՞։ Որտեղ որ ես տխրում եմ, լացում եմ։ Աչքերը ցույց են տալիս տխրությունը։ Իսկ զայրույթը որտեղ է ապրում ջղայնությունը։ Եվ բարկանում ես, ի՞նչ ես անում, նարե։ Գուցե չի բարկանում, նարե։ Գուցե, դու չես բարկանում, նարե։ Մենակ քույրիկիս վրա։ Ինչու՞։ Որտև նավատա պահում։ Արի վատ բաներից չխոսենք էլի։ Ես առաջարկում եմ մի փոքրիկ երաժշտություն լսել և հետո գալ ու խաղալ պանտոմիմա։ Ում ենք պանտոմիմա։ Տես, քո կողքին դրված է տուփը, տուփի մեջ այս անգամ երկու բառ է դրված։ Դու էլի հերթով կվերցնես բառերը, կկարդաս ու մեջ չասես, թե ինչ է գրված, հետո կկանգնես և կանգնած դիրքով ցույց կտաս, թե ինչ է գրված այդ թղթի վրա։ Ես ու Գոդոնը կփորձենք գուշակել։ Պարզ են կանոնները։ Այո։ Դե, նարե, խնդրեմ, վերցնես առաջին բառը։ Քնեց, հոդոր։ Մի րոպե, ոնց թե քնեց, բա չի ցույց տալիս։ Նարե։ Նարե, արթնացիր։ Արթուն է։ Արթուն է, բայ։ Մի րոպե, երևի նա ցույց է տալիս, արթնանալն է։ Ոչ։ Ոչ։ Քնել։ Այո։ Մի անգամ ցույց տվեց, ինձ եք թվաց քունը տարա քնեց, ասեցի վայ, վայ, վայ։ Ես էլ եմ մտածում, ախր բան պիտի ցույց տա, ինչու է քնում։ Լավ, շնորհակալություն, նարե, հիմա խնդրում եմ վերցնել երկրորդ բառը։ Ինչ դառնում է նա գնդակով խաղում է։ Այո, նարե։ Այո։ Գնդակն է։ Գնդակ։ Այո։ Ահա, ապրեց։ Ահա։ Շնորհակալություն, նարե, մեր պանտոմիման այսքանն է։ Բաբաբամ։ Նարե, ժամանակն է մի փոքրիկ պատմություն հորինենք երեքով։ Տես ինչպես ենք անում։ Մեկ նախադասություն կասես դու, քո միտքը կշարնակի Գոդոն, Գոդոյի միտքը կշարնակեմ ես, իմ միտքը դու, եւ այսպես անգամ որ դառնա մի փոքրիկ, բայց շատ գեղեցիկ պատմություն։ Պարզ է կանոնը։ Այո։ Նարե, կարող ես սկսել պատմությունը։ Միակ է լինում, նա գլորվում է ճանապարհով։ Օ, դու եկա Գոդոն։ Գլորվեց, գլորվեց, վերև, ներքև եւ ասաց. «Հուհու, ինչ հավես է այսպես ճանապարհով գնալը»։ Հանկարծ ճանապարհին հանդիպեց մի ոզնու։ Ասաց. «Բարև, ոզնի, ինչպես ես, դու հո ինձ չես ծակի»։ «Արե»։ Ոզնին ասաց. «Կփորձեմ»։ Ահա։ Եվ որպեսի
նա ճիճակի մի քիչ հեռացավ ակից եւ ասեց բա ինչ ես անում այստեղ ասեց գլորվում եմ այս ճանապարով ասեց վայ ինչ լավ է արի միասին գլորվենք եւ ակն ու ոզին սկսեցին գլորվել գնացին հանդիպեցին մի գնդակի եւ ասացին գնդակ կուզես միասին գլորվենք ամբողջ աշխարհով մեկ գնդակն ասեց այո գլորվեցին եւ հանդիպեցին Մարդու Մարդն ասեց Օհո, այս ինչեր են Մի ակ, մի ոզնի և մի գնդակ Օհո, ասեց ես երեք բալիկ ունեմ Նրանք հենց դա էլ փնտրում են Գնդակը կտանեմ իմ փոքրիկին, որ խաղա ամբողջ օրը Ոզնին կտամ իմ որդուն, որպեսի խնամի նրա մասին Իսկ ահա այս ակն էլ ինձ է պետք Սայլս կարգի կբերեմ ու կգնամ անտառ Նա վերցրեց այդ երեք առարկաները և գնաց տուն Եվ այսպես, բոլորն էլ, այսպես ասում են, տուն ունեցան, երկնքից երեք գնդակ ընկավ, հա, մեկը քեզ նարե, մեկը քեզ գոտո, մեկն էլ քեզ, դե գնացինք խաղալու, ու-ու, մեր պատմությունն այսքանն է Նարե, վերադառնում ենք և պետք է քեզ հրաժեշտ տանք Բայց միջև հրաժեշտալ ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել, որ այսօր եկար մեզ հյուր, մեր օրը քեզանով լցրեցի։ Սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք էլ եք ուզում գալ մեզ հյուր, միասին մի լավ ուրախանանք, խաղանք, ապա գրեք մեզ bunik@bun.am էլեկտրոնային հասցեին, ուղարկեք ձեր մասին տեղեկություններ եւ հետադարձ կապի տվյալներ եւ մենք անպայման կկապվենք ձեզ հետ։ Ինչ նարե, ցտեսություն։ Ցտեսություն, նարե։ Ցտեսություն։